Aurora-ի 3 հավակնորդ հերոսները հանդիպել են ամերիկյան համալսարանի ամենամեծ լսարանին։ Aurora-ը 2018-ի գործ կարգախոսով դարձյալ ընտրել է աշխարհում անհավանական գործունեություն իրականացնող մարդասերներին։ Ինչպիսին են նրանք, նրանց գործը, որն է Aurora-ի շուրջ հավաքվելու գաղափարը, կպատմի հրացին Սաֆարյանը։ Փողպատի թանկարժեք մետաղների գները, թվեր ու դոլարների քանակ քննարկելու են մեծ յոթնյակի մեծերը Կանադայում։ Դա իմ ֆիզիկական հայրենիքն է, Aurora-ի գործադիր տնօրենը, Aurora առաջին հանդիպումը այսպես բացելով խոսում է. Իմ հոգևոր հայրենիք Հայաստանում, աշխարհի մեծերի հենց այս բովանդակության քննարկմանը զուգահեռ երախտագիտության օրեր են։ Մենք սիրո երախտագիտության մասին ենք խոսում, որը սահմաններ չի ճանաչում, մեզ միավորում է մարդկության հանդեպ հոգատարության ճիքը։ Այստեղ ենք նշանավորելու այն մարդկանց, ովքեր Aurora Մարդիգանյանից մինչև Aurora-ի նորորյա հերոսներ այս գաղափարներով են դոգորված։ Aurora մրցանակի առաջին դափնեկիրը երախտագիտությամբ իմ կյանքը փոխվեց 2016-ի ապրիլի 24-ին, ասում է։ Ես ամեն ինչ կորցրեցի, բայց Հայաստանում գտա իմ ինքնությունը։ Սերը մեզ բոլորիս գյուտարար է դարձնում։ Ես կորցրեցի իմ հայրենիքը, ամեն ինչ կորցրեցի, նաև իմ ինքնությունը, բայց 2016-ից իմ կյանքում ամեն ինչ փոխվեց։ Փոխվեց այդ տարվա ապրիլի 24-ին։ Ես եւս մեկ անգամ հասկացա, որ այստեղ եկել էինք եւ եկել ենք ոչ թե պատերազմի, այլ սիրո մասին խոսելու։ Խոսքի մեջ ուժ կա, հետաքննական խոսքի վարպետ, ամերիկահայ հետաքննող լրագրող եւ Պուլիցերյան մրցանակակիր Ստեֆան Քուրքչյանը Aurora-ի այս տարվա հերոս հավակնորդներին առաջին հարցերն ուղղող լրագրողն է։ Նախ երկարատև ծափերի ներքո նրանք 3 բեմահարթակ են բարձրանում։ Կրոնական ու ռասայական խտրականության դեմ ռոհինջաների իր ժողովրդի համար պայքարող Չոլա Աուն, Հեկտոր Թոմաս Գոնսալես Կաստիլյոն եւ Պրաչլավա աշխարհի ամենամեծ կազմակերպությունը հիմնած Սունիտա Քրիշնան, որ պայքարում է զառական բռնության եւ տրաֆիկինգի դեմ փրկելով կանանց ու երեխաների։ Նրա կյանքը 15 տարեկանում է կոտրվել հաղթահարելով խմբակային բռնաբարության սարսափները, նա այժմ հազարավորների փրկության հույսն է։ Ես դարձա պարտված մարդ եւ ինձ մեղադրում էին մի հանցանքի մեջ, որը ես չեմ գործել, եւ դա իմ մեջ զայրույթ արտնացրեց։ Իմ կյանքը սկսվեց ու վերափոխվեց այդ զայրույթից։ Եվ ես որոշեցի, որ իմ ամբողջ կյանքում պայքարելու եմ այդ նվաստացնող վստրկության, տրաֆիկինգի, բռնաբարության դեմ։ Պայքարողներից մեկն էլ Թոմ Քաթինան Արցախից ուղիղ կապով է միանում։ Նրան ուղեկցող Ռուբեն Վարդանյանն ասում է. Թոմը եկավ այստեղ իր աչքով տեսնելու այն ժողովրդին, որը իր ամեն ինչի համար ստիպված է կռվել։ Թշնամին փորձում է այդ ամենը ոչնչացնել, բայց բախվում է Արցախի կամքին։ Թոմ Քաթինան էլ «Եկ Արցախ» կարգախոսով է։ Այստեղ սքանչելի է, ասում է լեգենդար բժիշկը։ Այստեղ ինչքան հնարավոր է պետք է ուտելիքը շատ համեղ է, մանավանդ խորովածը։ Հրացին Սաֆարյան, Խաչիկ Մկրտչյան, Լրաբեր։